կարելի է շնորհավորել այս վերջի 2-3 օրվա ընթացքում ինչ կատարվեց, դա մեր ազգի, մեր երկրի, մեր պետության, մեր պետականության համար դա մեծ առաջադիմություն էր, իրականում շատ մեծ, աշխարհում նույնը չգրանցված, սա առաջի դեպքն էր։ Շատ դեմոկրատական երկրներ են եղել, տարբեր ձև բան, բայց սա առաջի դեպքն էր, որ մեր աշխարհում, մեր երկրում կատարվեց, նմանը չի եղել ոչ մի տեղ, ոչ մի անգամ։ Ժողովուրդ ջան, բայց այսօր ես մի ուրիշ բան եմ ուզում ասեմ, երեկվա թեմայից շարունակություն, էլի այդ բարերարության, որ բարերարներ են։ Ժողովուրդ ջան, հիմա նայեք, ուշադիր հետևում եմ ես օրինակ, բոլոր լրատվականներին էլ ուշադիր հետևում եմ։ Թոշակառու մարդ եմ, պարապ մարդ եմ, հետևում եմ, էլի, ինչքան կարողանում եմ։ Ուրեմն նայեք, բարերարություն, ասենք բարերար, որ ճիշտը ասեմ, Հայաստանում, բայց չխնդակ, ամենաճիշտ մարդը, ամենաճիշտ, եղել է Քոչարյանը, մեկ է Սերժ Սարգսյանը, գիտեք ինչի, ուղղակի նրանք երկրի ղեկավարներ են եղել, թալանել են երկիրը, թալանել, բայց ոչ մի բարերարության քայլ չեն արել։ Այսօր ամեքի վրա միլիարդներ դրած, որ պետությանը պետք է վերադարձնեն, չեն վերադարձնում, որովհետև իրանք եղել են իշխանավորներ, իրանք եղել են երկրի ղեկավարներ, իրանց օրենքները բանը այնենց գրել են, այնենց արել են, որ դա շատ դժվար է բռնելը, թեկուզ բռնել են, նրանք մեկը մուծվելու են, բայց խոսքը այսօր բարերարների մասին է, նայեք ժողովուրդ ջան, գովում ենք, օրինակ ասում ենք բարերարներ, ասենք Ծառուկյան Գագիկը, Սամվել Կարապետյանը, բարերարներ, ժողովուրդ ջան, դες բարերարներ, ոչ էլ բարեգործներ չեն լինում, դրանք պետության կողմից նշանակված մարդիկ են, պետության հետ հավասար թալանում են, ես չեմ ամաչում այդ բառիցը, պետությունը ինչ ասում է անում են, հիմա նայեք այսօր ինչ է կատարում, մարդիկ ուզում են գան իշխանության, և Ծառուկյանը, և Սամվել Կարապետյանը, չէ, հիմա նայեք ինչ է կատարվում, ժողովուրդ ջան, առավոտի ծիրիկուն, հիմա, ասենք, Սամվել Կարապետյանի կողմը սկսել է ցույց տալ, որ Սամվել Կարապետյանը 1 միլիոն ստե է տվել, 15 միլիոն ստե է տվել երեխանց կրթության համար, այս մի բանի համար, այն մի բանի համար, մի խոսքով, կրկես ասարքե, այս մի բան ասարքե, մի բան 1000 դեպի բարերարություններ է արել մարդը։ Ժողովուրդ ջան, բայց կա ժողովուրդը այնքան էլ շատ աչքեր չունի, ժողովուրդը այնքան էլ չի տենում ամեն ինչ, բայց պետությունը նրան գործիքներ ունի, որ ամեն ինչը տենում է, ամեն ինչը նայում է, հասկանում եք, մարդիկ պետության հետ գործարքների են գնացել, ամեն ինչ արել են, միլիարդներ են աշխատել, ես ու դու չգիտենք, մենք միայն տենում ենք, լսում ենք, ես ինչ տենում եմ, լսում եմ, այն էլ ասում եմ, հիմա նայեք, Նարեկ Կարապետյանը ասում է, այս մեկը ասում է, Ալեքսանյանը ասում է, լավ են անում, երիտասարդ տղեկ են, նրանք էլ ինչ լսել են, ասում են, որ սեզ բաներ արել, արել է, բայց հիմա տեսեք, պետությունը ինչ է ասում, պետությունը հակառակն է ասում է, այսքան տեցից է թալանել, այս մեկին է թալանել, այն մեկին է թալանել, ու փաստերն էլ դրած, երկու կողմն էլ փաստեր են դնում, և, ասենք Սամվել Կարապետյանի կողմնակիցները, և պետությունը,
փաստեր են դնում, նա ասում է գող ավազակա, նա էլ ասում է բարերարա։ Ժողովուրդ ջան, դե հիմա ասեք, հասկանանք էլի իրար, թե բարերարա, թե բարեգործություն է, իմ ընկերները ընդ կոմենտներում գրել են, չէ նա ավելի շուտ բարեգործ է, բարեգործը սես պետք է լի պետության հետ, այդ մեկը բարերար է, այդ մեկը, ամեքը մի բան ենք ասում, ամեքս մեր լսածը մեր հասկացողությամբ բացատրում ենք, բայց ինչ ենք մենք տենում, մենք տենում ենք այն կողմն ասում է, այս sense լավ բաներ արել, մեր ազգի, մեր երկրի պետության համար, պետությունն էլ հակառակն է, փաստերով ցույց տալի, որ սենց գող ավազակ է։ Հասկանում եք։ Այսօր պետությունը ընդեղ բաներ ա գցում, որ այն նայեք, Վալբերիս Ազոն փակվել է հենց Սամվել Կարապետյանի կողմից, կոնյակի գործերը Վրաստանում արվել է հենց Սամվել Կարապետյան։ Հասկանում եք, մեկը մյուսի կողմից փաստեր են դնում։ Նրանք փաստեր են դնում, որ միլիոններ ա ծախսել երեխանց համար, այս մեկի, այն մեկի, այս բաներ էլի մի։ Այս կողմն էլ ասում է, բա այս է։ Այս էս թալանել է, ծախսել է։ Ժողովուրդ ջան, նույնն էլ ասեն Գագիկ Ծառուկյանը։ Չէ՞։ Բարերարա, բայց պետությանը 100 միլիոն դոլարից ավել պարտքա, որ պետքա վերադարձնի պետությանը։ Ժողովուրդ ջան, դրանք բարերարներ չեն։ Բարերարը, թե բարեգործը, նա երկու այդ բանը, դա համարյա նույն բաներն է, որ տարբեր մարդ, տարբեր ձև են ասում։ Դրանք պետության հետ կապ չունեցող պետքա լինեն մարդիկ։ Հասկանում եք, պետության հետ, պետական գործեր, պետությունից կախված։ Բարերարը կարա լինի, ասենք, այս գլխից վերևը մի նկար ա դրած։ Այս մարդը նկարել է, իր նկարը վաճառել է մի 1 միլիոն դրամով։ Այդ 1 միլիոն դրամից իր վաճառած նկարի 1 միլիոն դրամի կեսը հատկացնում է ինչ որ մի մանկատան։ Այդ է բարերարը։ Բարերարը կարա լինի օտար երկրում, ասենք ապրող ինչ որ մի հայ, ասենք վերցնենք կա ունենք, չէ՞ դες մարդիկ, ասենք Քրքորյանը։ Նա անդեղ թե պետության հետ աշխատե, թե ինչ արե, դա մեր գործը չի, բացարձակ մեր գործը չի, թե բուշի նախապե, թե ումա խապե, իրա գործն է, թե Քենեդուն նախապե, մենք դա բացարձակ չգիտենք, դա մեր գործն էլ չի, դա ինքը դե աշխատե, օտար երկրում։ Երբեք չի եղել Հայաստանի քաղաքացի, Հայաստանի պետության հետ, կառավարության հետ ոչ մի գործարքներ, ոչ մի բան մարդը չի արել, իր ունեցվածքը բերելա տրամադրելա Հայաստանին, Արցախին, տենց։ Դա բարերարա, հասկանում եք։ Մենք չգիտենք, է մարդը ծաղիկացանել, ծախել, բերել տրամադրել իր ազգին։ Հասկանում եք, իր երկրում տրամադրել այս մեկին, այն մեկին, ինքը իր հայացողությամբ, որդ է ուզել, ուզել նրան էլ տրամադրել է։ Բայց մեր Հայաստանում, նույնիսկ ասում են, ասենք Սամվել Կարապետյանը, ասենք իր փողերը աշխատել է Ռուսաստանում։ Բերեք համարենք տենց ա եղել։ Բայց այսօր ախր պետությունը ուրիշ բան է մեզ ասում։ Պետությունը փաստերով ա դնում, որ Հայաստանում ինչքան բիզնեսներ ունի մարդուն։ Կարող է մի մասը դրսում աշխատում, բայց մի մասն էլ երկրում աշխատում։ Հասկանում եք։ Դրանք բարերարներ չեն, ձեր ցավը տանեմ։ Նարեկ ջան, այդքան էլ մի բան արեք, հոգացեք, ցույց տաք, որ ասենք Սամվել Կարապետյանը $1 միլիոն դեա ծախսել, 15 միլիոն դոլար դեա ծախսել։ Պետությունն էլ, եթե նրանք իրար հետ գնացել են արդեն հակամարտության, պետությունն էլ ցույց տալու ինչքան է գողացել։ Ճիշտը ընդհանրապես ոչ մի բան չասել դա։ Ու ես սխալ եմ համարում այն բանը, երբ որ եթե մարդը իրականում բարերարա, նա հայտ է ներկայացնում, որ ես ուզում եմ դառնամ երկրի ղեկավար։ Դա ամենասխալ բանն է։ Դա արդեն խաչ է դնում իր բոլոր արած գործերի վրա։
Դա արդեն կասկածելի է ամեն ինչը, հասկանում եք։ Նույնիսկ Ծառուկյանը այդքանը մի քիչ հասկացել է։ Չէ, ասում, ես իշխանություն չեմ ուզում, ոչ մի բան, ես չեմ ուզում վարչապետ դառնամ, ես ասում ուզում եմ սենց էլ մնամ Ծառուկյան, բայց ես ժողովրդիս հետ եմ։ Չէ, ցավդ տանեմ, դու ժողովրդիդ հետ չես։ Ժողովրդին, պարոն Ծառուկյան, 500 մետր որպեսզի հող տրամադրի պետությունը 500 մետր հող տրամադրի պետությանը, այ մարդ մի տարուց ավել քաշում է, որ այդ մարդը այդ հողի վրին իր համար տուն սարքի փաստաթղթեր, այդ հատիս լերը, այդ ոնց են ժողովուրդն ա քեզ տրամադրել, չէ, ցավդ տանեմ, դա պետությունն է, դու պետության հետ ես, հասկանում ես, դու պետության մարդ ես, դու բարերարության հետ գործ չունես, քեզ ուղղակի տալիս են, քեզ ասում են այս բաներն էլ արա, դու էլ անում ես, սուսարած, կատարում ես, և վերջ, բարերարության հետ գործ չունես դու, քեզ ասում են արա, դու անում ես, եթե քեզ չասեն, դու չես անի, դու մենակ քեզ մար կդիզես, բայց պետությունը երբ որ քեզ ամեն ինչ տրամադրում է, ամեն ինչ քեզ թույլ է տալի, քեզ ինչ ասում է դու էլ անում ես։ Երկրում պետք է այդտենց բարերարներ էլ լինեն, պետության կողմից նշանակված, դա պետք է լինի, որովհետև աշխարհը մեզ նայում է։ Աշխարհը նայում է, մենք ինչ ենք անում, մենակ գողանում ենք, թե գողացածից մի բան էլ հատկացնում ենք աղքատներին, ես մի բան, պետության համար ենք ինչ-որ մի բան անում։ Այդ տենց է, դե հասկանում եք, ժողովրդին խաբելը հեշտ է, ժողովուրդը կույր է, ժողովրդին ենքան էլ թող չեն անում, ամեն ինչի մեծ սենց բանանի, խցկվի, որ հասկանա ինչ է կատարվում, ժողովրդին ով է թույլ տալի, ոչ մեկը, այդ տենց հաշված մատների վրա մարդիկ կան, որոնց թույլ են տալի, մտնում են իշխանության հետ ու տենց գործերն անում են, ձեզ թույլ են տալի և այդ գումարները աշխատեք և ձեզ ասում են, այս բաները պետք է անեք, դուք էլ խելոք անում եք, ով որ չի անում, այդ ես դատական գործերը վրեն բացում են, սկսում են բացելը ու ժողովրդին ցույց են տալի, նայեք ժողովուրդ ջան, սրանք բարերար չեն, սրանք գողավազակներ են սովորական, հասկանում ես, ով էլ լինի, 100 միլիոն գողանամ, 50-ը կտամ ինչ-որ մեկ ինչ չեմ տա որ, համ լավ գողեմ, համ լավ բարերարեմ, տենց է, Հայաստանում այսօրը տենց է, ես ասում եմ, Հայաստանում միակ մարդիկը դա Քոչարյանն ու Սարգսյանն են, որ ենքան ժադնի են, ենքան ժլատ, այդքան գողացել, այդքան թալանել են, ու ոչ մի հատ բարերարության բան արած չկան, որ ասեն, այս մի բանը Քոչարյանը բարերարություն արել, այս մանկատանը, կամ եսի մեզ մեկ դպրոցին, կամ են մեկին, իրա հաշվին, չեն արել, որովհետև նրանք ենքան խելացի են, կասկածի առաջ կանգնեին, նրանց վրա էլ կսկսեին կասկածել, որովհետև նրանք իրանց արած գործերը լրի պետական մակարդակով իրանց հետևից մաքրել են, փակել են, շատ ժամանակ ասում են, Նիկոլ ինչ չի բանտարկում, կարող է որ բանտարկնի, օրենքներով բան արած է, օրենքներով սաղ ապահովված են, լրի մաքրած է հետևից, կեղծ չեն կարող ենքան է վրանը գտնեն, դենում են, որ ամեկին 2000-3000 հատ տներ ունեն, եսի մինչեր ունեն, ամեն ինչ սեփականություններ, շենքեր, հողեր, բայց սա մաքրած է, մաքուր արած է, որովհետև պետության ղեկավարներն է, սաղ պետությունը աշխատել է իրանց համար, ամբողջ պետական ապարատը աշխատել է իրանց համար, մաքուր մաքրած, բայց գտնում են սերավնո,
Սենց բաներ, էսա, մեր մոտ բարերարությունն էսա։ Հա, Նարեկ ջան, ինչքան կարող ես քիչ ասա, որ էս մի բան արել, մի բան արել, էս դեա լավություն արել, ընդեա այսքան ծախսել, որ պետությունն էլ իրա փաստարկները չի քեզ ցույց տա ժողովրդին, ինչքան դուք ասեք, այնքան է պետությունը ավելի շատ է ցույց տալու, որովհետև պետությունը իրականում հսկում է ցանկացած մարդու, ամեն մի քայլը մարդ կա գիտի թե ինքը հենց գախնի անում ոչ մեկը չի ջոգում, բայց պետության ձեռին ինչ գախնություն, Սալարի պետական ապարատի միջոցով արվում։ Սենց բաներ ժողովուրդ ջան, մի անգամ էլ եմ շնորհավորում եմ մեր Հայաստանի հաղթանակը, սա մեծ հաղթանակ է։ Հետո ժողովուրդ ջան, այն որ ասում են, վախցնում են, ասում են, ռուսը էսա սենց անելու, ռուսը նենց անելու բան չէ, ոչ մի բան։ Նայեք ինչքան է հարգանքը Հայաստանի հանդեպ ռուսի կողմից շատանալու է, խոսքս հիշեք, միշտ ուժեղին հարգում են, շատանալու է, ավելի է Հայաստանի հանդեպ ավելի են լավանալու, խոսքս հիշեք, թուլությունը ցույց տվիր սաղնել գլխիդ նստում են, լավա լինելու ամեն ինչ, ոչ մեկը չվախեք, այ հետո մի հատ ես հանդիմության ես մի հատ երեք են ինչ ասեմ, ես վատ բարեր ես մարդկանց հային չեմ ուզում ասեմ էլի, բայց ժողովուրդ ջան, այդ Հրանտ Բագրատյանը ինչա, երեք լսիկ չէ ինչ ասում, պարզ ասում է, ռուսը պետքա անհապաղ գազը թանկացնի և գյուղմթերք արտադրողների համար շուկաները փակի, դե ժողովուրդ ջան, ինչ ասեմ, մեկ ասում ենք, մենք հայ ենք, մենք գրագետ, աշխարհի ամենագրագետ ազգն ենք, եվրейներն են գրագետ, ժողովուրդ ջան, տենց մարդը մեր մեջ ապրում է, պարզ այս սենց ասում է այդ բանը, ոնց կարելի է նման մարդկանց ասել, դե այս նման մարդիկ որպես ընդդիմություն են, ուզում են այս իշխանությանը տապալեն, իրանք գան իշխանության, ժողովուրդ ջան, ոնց կարելի է դրանց ասենք նորից իշխանություն տալ, իշխանություն վստահել, ժողովուրդ ջան, դուք ինքներդ էլի մի հատ մտածեք, ոնց այդպես բան, մի ժամանակ էլ են 20 թվիներ ինչ էր, այդ նույն Հրանտ Բագրատյանը, Ալիևի հավա, ամենալավ պահն ասեց Հայաստանի վրա, Ղարաբաղի վրա հարձակվելու, մեր ամենաթույլ պահն է, հլը չասած մի 2-3 հորից բան արին, հիմա եթե Ռուսաստանը տենց ինչ-որ բաներ անի Հայաստանի հանդեպ, բայց ես կասկածում եմ, որ կանի, չի անի, ոչ մի բան, ընդհակառակը հարգանքը շատանալու է, ես վստահ եմ, խոսքս հիշեք, հարգանքը Հայաստանի նկատմամբ Ռուսաստանի կողմից շատանալու է, այս մեկը լրագրողները բանը ընդե կհաչան շամպես, նրանք չեն երգիր ղեկավարողը պուտն է, կնայեք նա, եթե խոսան, վատ բան չի խոսալու, խոսքս հիշեք, որովհետև իսկ այդ լրագրողները, այս մեկը նրանք սուտի հաչալու են, ոչ բանի տեղ չդնեք, ինչքան Հայաստանը հզորանա, այնքան Հայաստանին շատ են հարգելու բոլորը, դե ինչ ասեմ ժողովուրդ ջան, լուսներս բարի լինի, սպասված ամառն էլ գա էլի մի քիչ ուշանում է, մի քիչ ջաներն ու տականա ժողովուրդ ջան, լավ մնացեք, մինչ երեկո